խոսում։ Դու ասում ես խոսա նրա մասին, որը քո մեջ, որը քո մեջ կա, բայց դու դրա մասին չես խոսում, չեմ խոսա այս դրա մասին։ Ընդհանրապես խոսալ պետք չի։ Ինչ ես պատում հիմա մեզից։ Քանի որ շատ են կամերայի առաջ, նա հենց խոսում է, շուտ թեմաների շուտ։ Բայց ինձ դուր է գալիս այդ վիճակ, հասկանում ես։ Երբ որ նույն բանը, երբ որ դու բեմում ես ու հանդիսատես կա, այդ հիվանդությունը, լավ է, վատ է, թող ամեն մեկը իր համար դիտի, հասկանա, բայց ինձ դուր է գալիս այս վիճակը, ինձ դուր է գալիս, երբ որ ինձ ես չգիտեմ հիմա այս հաղորդումը կնայի 100 մարդ, 10 մարդ, ոչ մեկ չի նայի, թե դու կվեցնես, կվառես, կջնջես, թե մոնտաժ կանես, բայց ինձ հետաքրքիր է այս վիճակը, ինձ թվում ամեն մի դերասանը հասկանում է դա։ Այդ աշխատանքը, ես հիմա աշխատում եմ, հասկանում ես, ես հիմա նստած կամերայի առաջ խոսում եմ քո հետ ինչ-որ թեմաների շուտ, բայց ես էլի աշխատում եմ։ Իսկ ինչ թողեց իր մեկում, թողեցի, լքեցի, երբ որ դու ինչ-որ մի տեղ ես գտնվում, մի տեղ ես աշխատում, տարբեր տեսակի մարդկանց հետ ես շփվում, տարբեր տեսակի իրանց բնավորություններով, ստեղծագործական իրանց պորտքումներով, ուղղակի մեկ-մեկ ինչ-որ մի բան է սպասում իրանցից, ու մեկ էլ բանը չի գալիս, երկար ժամանակ ձգձգվում է, մեկ-մեկ կոգնում ես էլ սպասել ուղղակի, ու պահա գալիս, երբ որ այդ սպասել աղավոր մի բան է, ոչ մի ես քաղաքական կյանքում ամեն ինչում սպասել է դա իմ համար այդ զգացողությունը սարսափել է, դրա համար ես ուզեցա ազատվեմ, ինքս ինձանից իմ այդ զգացմունքից ազատվեմ։ Ես ինչ եմ ես մեկ-մեկ ուզում գնալ, ու կհասկանաս ինչ եմ մնում, մտի մեկ-մեկ խեղդվում եմ, այդ դրա համար ուզում եմ գնալ։ Ինչն է քեզ խեղդում։ Խեղդում ա, ուզում ա խեղդում, չու բան է խեղդում ա, որ թույլ չի տալիս ինձ մի տեղում, ինձ խեղդում այն, որ մեկ-մեկ ես քաղաքում մի տեղում ես չես շարժվում։ Մի օր առավոտ արթնանում ես կամ իրիկում, մեկ իր մտքերը սկսում են խառնվել, սիրտը սկսում են տկտկալ, ու մտածում ես որ գա, հետո անում ես, կարդում ես, գրում ես, նկարում ես, մամ ես գալիս, շփվում ես, իմանում ես, բայց շատ դանդաղ հասկանում ես գնում։ Ես խեղդվում եմ նրանց, որ շատ դանդաղ եմ, այդ դղդղկոցը այս քաղաքի շատ դանդաղ եմ։ Այլ ուղղ այն դերասանը, որը ստեղծագործական ուժերի մեջ ընկնում է հիմքում, առատություն, ստեղծագործական ուժերը բխում և թափում են ափերից, եթե արտահայտում է հեթերի դերով, արտահայտում է ակցիաներով, արտահայտում է հեթերով, մարդիկ նայեն ու որ ինչ, որ ինչ, որ իմանա ես ինչ եմ նպացում, ինչ այն հիմա կատարում։ Հաղորդումներից ես համարը բոլոր չեմ նայի արկե, բայց մեծամասնությունը նայել եմ։ Դուրս չի եկել ինչի, որտեղ ընդեղ ձև ավելի շատ է, քան թե ինչ մասին ուզում եմ, ինչի համար է իրարում։ Ես ինչ կա, կոնցեպցիա չունենալը արդեն կոնցեպցիա է։
Թեթե դու մի բան նայում ես ու չես գում, որ ինչ ա դա։ Ինչ ա ես հաղորդում։ Դες ինչ եմ ասում, երբեմն ձև ավելի մեծ թեր ա խաղում մարդու դիտարկմանը, քան թե բովանդակությունը։ Երբեմն դու միայն աչքով այնքան ինֆորմացիա կարող ես ներ, որ եթե դիտարկմանը այնքան ինֆորմացիա կարող ա վերցնի, ասում եմ դրին վերացական բաներ ոչ մանուկ չեմ կարող դեր դնալ։ Միայն հիմնավորումս ինքն է։ Ճարտարագործական ինֆորմացիայի մասն ա խոսքը։ Կարելի ա նայել ուղղակի հետաքրքիր գեղեցիկ մի կանգնած կտա, ես որը դառնալու լավս դուք։ Բայց գույների այս համաձայնը, այս վիճակում, երես ժամին, այս պահի մեջ, ինքը կարող է նենց հետ թողնի քո ինտերպրետացիան մեջ, որը քո ձեռագրին, քո հետ քիչովի ֆիլմը, ինչ-որ մի կադրում։ Անպայման դա դիտում է, երբեք մի չնայում, մի միջոցին, նեմեք նպատակին։ Ես չգիտեմ իմ հաղորդումները առած նպատակին, թե միջոց։ Ես ով եմ, ես անում եմ դա, որովհետև ես տենց եմ համարիչի, թե ինձ թելադրում են անել դա։ Թե ես ուղղակի ինչ եմ ասում ես, թե ուղղակի ինչ փող ա պետք, ես ոչ մի բան չգիտեմ։ Ես կամ ու չկամ։ Մարդը դա դեմք է, դեմք չկա, մարդը չկա։ Ու տարիքիսների մեջ, երևի կարելի ասել մեկն ես, որը նենց մի ներկայացման մեջ ա խաղաց էլ, նկատի ունեմ այո, մետրո թատրոնի ու իրի թիթիչիկը, որ քաղաքի կեսը նայել այդ ներկայացման։ Ներկայացումը և ինձ վաղ բերեց, ոնցով ինչ-որ վաղծը զբացեց, ուհամ մի կողմից է փայեց։ Որտեղ այդ ներկայացումը մի անգամից ինձ համար ինչ-որ մի պլան կար, որի ես իմ ձևով, իմ ըստ ինքն շնորհքի ես հասա։ Դրանից հետո ես չգիտեմ ինչ եմ ես անել։ Երբ որ դու ասում ես, որ դու ուզում ես անես, դու անպայման պետք է անես։ Հիշում ես, դու երբ որ ֆիլմ էիր նկարում, դու ասում ես, ես պետք է տան, եթե ես չանեմ, ես կմեռնեմ։ Այդ երկրորդ ֆիլմում ասում ես, ես պետք է անեմ, մենակ էդ լինի։ Հիշում ես, ամենակարևորը այդ պահն է, պահը պետք է միշտ թարմ մնա։ Երբ որ դու ուզում ես մի բան անես, արա, հա, որ ուզում ես արա։ Ով որ ինձ գիտի, գիտի, որ ես կյանքում այդպես արտիստիկ ինչ-որ երևույթ չեմ։ Ես մի քիչ հանգիստ տենց էր մարդը, տենց տեսակը արտիստ, չէ, ես արտիստ չեմ հաստատ, ես այդ տեսակը չեմ, ես տենց ձևի չեմ, տենց մարդիկ ծնվում են, ես մարդ եմ, որը դերասանուհի է, բայց ես արտիստ չեմ։ Ոչ մի կերպ չի ուզում բացել իր խորակով և ֆորտիկյան և անգիտակտական շերտերը, ուտեր սկապես ինչ բացես, ինչ համար, ու համար։ Հրամուշ հարուստ կապիտալիստական երկրից, հխվացած և ոգևոր պլանում և ֆիզիկական, և չի փորձում։ Զարմացնել ոչ ոք։ Այո։ Ամբողջ օր դու չես մտածում, հասկանում ես, ժամանակ չունես մտածել։ Ես էլ զգացի Ամերիկան, դրա համար երբ որ ես գնացի Մոյկա, ես դրանից հետո չեմ ուզում գնալ։